Եսի մուրուզանի ննջարաննա, մեկստեղ իրար... Հասկացը ինչը կանում այլ խուժաններ։ Ենց է տավոսխալ հասկացար, մեկստեղ իրար խրստելու համար խպում ենք, որ Ռուզաննա խրստում, ես եմ իրան կացով խպում, որ ես եմ խրստում, ինքն այնց կացով խպում։ Աշատ պապուկ ու խարմարա։ Վեր կս կրավատից վրայից։ Լուսիկին այս եմ ես կրավատից արնեմ են համար, լուսիկի ատ ես կրավատին ինչեր ենք անելու, պատկերասնում ես, լուսիկ, որ պատկերասնեմ հետ կտարմը։